Հարգելի ծնողներ, դուք հետաքրքրվում եք ձեր երեխեքը մաթեմատիկայի դասին, մաթեմատիկա են սովորում, թե աղոթում են։ Բան չունեմ ես այդ աղոթքի դեմ, հավատքի, մոմ վառելու բան։ Գնացեք այնտեղ, որտեղ պետք է, այնտեղ արեք, հանրակրթական դպրոց։ Կամ լավ, փորձեք հակառակը պատկերացնել, էլի, հա, որ քիմիայի ուսուցիչը կոլբաներով, քիմիական նյութերով, ալկալիական, չգիտեմ ինչ մետաղներով մտնում է եկեղեցու խորանը, ավագ խորանը, կամ ինչ-որ մի խորան, սկսում է աշակերտներին քիմիայի գիտափորձ, փորձ ցուցադրել։ Չեք կարող, չէ՞, պատկերացնել։ Այսինքն, այն աշխարհը ուրիշ աշխարհ է, այն աշխարհը ուրիշ աշխարհ է։ Ամեն անգամ, երբ որևէ ուսուցիչ իրեն կհամարի քառորդ դրույքով հոգևորական, տո քահանա, աբեղա, տերտեր, չգիտեմ, բուդդիստ, ինչ է, Եհովայի վկա կասեք, ինչ կասեք, հա, ուրեմն պիտի պատկերացնի, որ հա, բանը, իսկական ուսուցիչն էլ կարող է հանկարծ գնա Աստծո տաճարում դաս վարել։ Պյութագորասի թեորեմը պատերին գծի, բացատրի։